Պարոն Բաբաջանյան։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, առանց չափազանցության պետք է արձանագրենք, որ մեր պետության նկատմամբ տեղի է ունեցել դավաճանություն։ Եվ ես ամենևին նկատի ունեմ այն հայտարարությունը, որ դուք եք ստորագրել։ Ես նկատի ունեմ այն իրողությունը, որ պատերազմի ընթացքում միայն մենք արձանագրեցինք, որ ունենք տոտալ անպատրաստ վիճակ, որը վերաբերում էր ընդհանրապես անվտանգության բոլոր մարմիններին, վերաբերում էր պաշտպանական գերատեսչությանը, վերաբերում էր դիվանագիտական ամբողջ համակարգին։ Ըստ էության պետք է խոստովանեք, որ դուք և ձեր թիմը ձախողել եք այս բոլոր ուղություններով, և ավելի մեծ դավաճանություն է, որ ցայսօր ձեր պաշտպանական գերատեսչության ղեկավարը, արտաքին գործերի նախարարը, անվտանգության խորհրդի քարտուղարը շարունակում են պաշտոնավարել։ Առնվազն դուք պետք է նրանց նաև հորդորեիք ժամ առաջ հրաժարական տալ և դրանով ավելի հասկանալի և ընկալելի դառնալ հասարակությանն ու դժգոհ շրջանակներին։ Ստեղծված իրավիճակում պիտի ուզեմ ավելի ապագային նայել և հասկանալ, թե ինչպես կարող ենք մենք ստեղծված իրավիճակից իսկապես դուրս գալ, որովհետև ես այդ իրավիճակից ելքը բացառապես ձեզանով եմ պայմանավորում։ Ի տարբերություն շատ քաղաքական ուժերի և շրջանակների, ես կարծում եմ, որ դուք պիտի լինեք նախաձեռնող այս իրավիճակից դուրս գալու, և դուք պիտի առաջարկեք այն ճանապարհային քարտեզը, որի վերջին հատվածը և վերջին քայլը պիտի լինեն արտահերտ ընտրությունները, պարոն վարչապետ, որպեսզի կարողանանք իսկապես պատվով դուրս գալ և կայունությունը վերադարձնել մեր երկրին, և կարողանանք շատ ավելի կարևոր մարտահրավերներ միասնաբար հաղթահարել, որոնք վերաբերում են մեր երկրի տնտեսությանը, մեր երկրի արտաքին քաղաքական այն ահռելի բեռին, որը մեզ սպասվում է, և դուք էլ պիտի մասնակցեք այդ արտահերտ գործընթացներին, վերստանձնեք, եթե մանդատը կստանաք ժողովրդից, ստանձնեք այդ մանդատը, վերցրեք և շարունակեք։ Բայց այս իրավիճակում այլևս կարծում եմ, առանց այդ ճանապարհային քարտեզի հրապարակման, առանց ժամկետների սահմանման մենք չենք կարող առաջ գնալ։